Քննարկում ենք հարց համար 37-ը Հայկ Չոբանյանին Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզպետի պաշտոնից ազատելու մասին։ Զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյանը։ Խնդրեմ, պարոն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Կառավարության քննարկմանը ներկայացվում է որոշման նախագիծ Տավուշի մարզպետ պարոն Հայկ Չոբանյանին պաշտոնից ազատելու վերաբերյալ։ Խնդրում եմ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը լքում է իր պաշտոնը և պարոն Արշակյանի փոխարեն նախարար կնշանակվի պարոն Չոբանյանը։ Ես ուզում եմ պարոն Արշակյանին շնորհակալություն հայտնել իր կատարած աշխատանքի համար, ըստ էության զրոյից նոր նախարարություն է ստեղծվել, ձևավորվել, և դա բավականին բարդ աշխատանք է, որը արվել է բավականին լավ, և ես ուզում եմ պարոն Չոբանյանին հաջողություններ մաղթել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի կարգավիճակում, իսկ դրանից առաջ մենք նախ պարոն Չոբանյան ձեզ պետք է ազատենք Տավուշի մարզպետի պաշտոնից։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։